Որևէ մեկը այնքան միամիտ չի, որ կարծի, թե Փաշինյանական իրավապահ համակարգը Փաշինյանենց դեմ կայացնելու է ինչ որ որոշումներ եւ այլն, մենք գոնե դրա պրակտիկան ունենք, հա, եւ դատախազությունը ներկայացվել բազմաթիվ հաղորդումներ Փաշինյանի հետ կապված, Փաշինյանի իրավախախտումների հետ կապված, եւ դատարաններ են պարբերաբար ներկայացվել եւ այլն, բայց այս պահին քաղաքակիրթ ճանապարհը դա է։ Հասկանում եք, դու ունես երկու ճանապարհ, կամ հավասարվել Փաշինյանին, իր հետ խոսել իր լեզվով, ինչը անթույլատրելի է, որովհետև առանց այդ էլ մեր քաղաքական դաշտը այնքան է ապականվել Փաշինյանի մեղքով, եւ երկրորդ ճանապարհը գնալ ավելի քաղաքակիրթ ճանապարհով եւ փորձել իրավական ճանապարհով ստանալ հարցի լուծում։ Լինել միամիտ, հավատալ, որ այդ համակարգը, որը ծառայում է Փաշինյանին, բավարարելու է քո սպասելիքները, ոչ։ Բայց գիտեք, որևէ իշխանություն հավերժ չէ, եւ նույնիսկ այս պարագայում ապօրինի որոշումներ կայացնողները հետագայում պատասխան են տալու հենց իրենց կայացրած ապօրինի որոշումների համար։ Եթե ասում եք, որ